Մյունխենի անվտանգության համաժողովն այս տարի անցկացվում է ավերածություններ խորագրի ներքո։ Թրեյլերի գլխավոր շապիկին փիղն է։ Այս կենդանու խորհրդանիշը նկարագրում է կոպիտ ու անզգույշ հսկային, որն անփույթ գործողություններով վնասում է միջավայրը, այսօրվա համաշխարհային կարգի կործանարար խառնաշփոթին համահունչ։ Միացյալ Նահանգներ Եվրոպա լարվածության ու լուրջ հակասության ֆոնին Գերմանիայի Մյունխեն քաղաքում մեկնարկում է անվտանգության 62-րդ համաժողովը։ Ակնկալվում է ավելի քան 115 երկրի 1000 մասնակցի ներկայություն, որոնց թվում են ավելի քան 60 երկրի և կառավարությունների ղեկավարներ։ Ամերիկյան պատվիրակության կազմում են պետքարտուղար Մարկո Ռուբիոն, Թրամփի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը, Փեսան Ջարեդ Քուշներն ու մի քանի տասնյակ կոնգրեսականներ։ Մեր աչքի առաջ աշխարհը շատ արագ փոխվում է։ Անկեղծ ասած, հին աշխարհը չկա։ Այն աշխարհը, որտեղ ես եմ մեծացել։ Մենք ապրում ենք նոր դարաշրջանում եւ աշխարհաքաղաքականության մեջ, եւ դա պահանջում է, որ բոլորս վերանայենք, թե ինչպիսին է այն եւ ինչպիսին է լինելու մեր դերը այդտեղ։ Իդեպ Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսն այս տարի էլ պետք է մասնակցեր միջոցառմանը, սակայն համաժողովից մի քանի օր առաջ նրան փոխարինել է Ռուբիոն։ Եվրոպայում Վենսին վտանգավոր են համարում հաշվի առնելով նրա մեծ ազդեցությունը Թրամփի վրա։ Բացի այդ, Միացյալ Նահանգների փոխնախագահը եվրոպացի որոշ քաղաքական գործիչներին ներքին գաղափարական թշնամի է համարում, վստահեցնելով, որ նրանք խաթարում են արևմուտքի միասնությունը։ Պատվիրակության ղեկավարի փոփոխությունը սակայն չի նշանակում, որ այս տարվա միջոցառումը խաղաղ է անցնելու։ Մյունխենյան անվտանգության համաժողովին մասնակցելու համար Գերմանիայի ժամանել նաև Ուկրաինայի արտգործնախարարը Անդրեյ Սիբիհան կմիանա ուկրաինական պատվիրակության աշխատանքին։ Նա հայտարարել է Եվրոպայի անվտանգությունն առանց ուկրաինական ուժերի մասնակցության անհնարին է, հաշվի առնելով Եվրոպայից Միացյալ Նահանգների բացահայտ հեռավորությունը։ Եվրոպան մեր բոլորիս տունն է, եւ մենք բոլորս էլ ցանկանում ենք, որ մեր տունը զարգանա, պաշտպանված ու հարմարավետ լինի։ Հետևաբար դա պետք է մենք նախաձեռնենք։ Եվրոպայի արտաքին ուժերի վրա հույս դնելու ժամանակներն ավարտվել են։ Մենք մեր ներքին ուժն ու հզորությունն ունենք։ Մենք պարզապես պետք է դա ընդունենք։ Ուկրաինան եվրոպական այդ հզորության առանցքային ռեսուրսն է։ Համաշխարհային անվտանգության ամենախոշոր համաժողովին կրկին ներկա չի լինի Ռուսաստանը, թեպետ հիմնական օրակարգի թեման լինելու է այս երկրի հանդեպ արևմուտքի վախերն ու դրանց դիմակայելու ճանապարհները։ Համաշխարհային լիդերներն անդրադառնալու են միջազգային ճգնաժամին, Եվրոպայի պաշտպանական եւ անվտանգության ճարտարապետության ամրապնդմանը, Ուկրաինային աջակցությանը, ինչպես նաեւ առևտրի ու տեխնոլոգիաների ռազմականացմանը։ Հիմնական թեմաներն են Միացյալ Նահանգներից կախվածության նվազեցումը, Գազայի վերակառուցումը, Իրանի շուրջ իրավիճակի թուլացումը, միջուկային ռիսկերը, կլիմայական եւ էներգետիկ անվտանգությունը, արհեստական բանականությունը եւ տարածաշրջանային անկայունության պայմաններում տրանսատլանտյան կապերի վերագնահատումը։ Մարիկ Օստանյան, Էպիկենտրոն։